Ողջ աշխարհը դեռ խոսում է այն մասին, թե ինչպես ավստրիացի երկնասույս Ֆելիքս Բաումգարտներն անցած կիրակի մտելեպատմության մեջ գերազանցելով ձայնի արագությունը։ Ամերիկյան Նյու Մեքսիկո նահանգում նա ցատկել է 39.45 կիլոմետր բարձրությունից։ Անկման պահին Բաումգարտների արագությունը կազմել է 1342.8 կիլոմետր ժամում, ինչն ավելին է, քան ձայնի արագությունը։ Թռիչքի տևողությունը 10 րոպեից քիչ պակաս է եղել։ Մինչև հիմա ցատկը տիեզերքից անընդհատ հետաձգվել է եղանակային վատ պայմանների պատճառով։ Նախորդ ռեկորդը գրանցվել է 1960 թվականին։ Այն ժամանակ 31 կիլոմետր բարձրությունից ցատկել էր Ամերիկայի Միացյալ Նահանգների ռազմաութային ուժերի սպա Ջոզեֆ Քիտինգերը։ Բաումգարտների ռեկորդի կազմակերպիչները նշել են, որ տվյալները կփոխանցվեն Ավստրիա, որտեղ նվաճումը պաշտոնապես կգրանցվի և կհավաստագրվի։ Բաումգարտներն ու նրա թիմը ցատկին պատրաստվել են 5 տարի։ Թիմի բժիշկը ցատկից հետո ավստրիացու առողջական վիճակը գնահատել է գերազանց։ Թռիչքի ժամանակ ես գրեթե ոչինչ չէի զգում։ Ես պարզապես երազում էի, որ ողջ ու առողջ հասնեմ երկիր ու տեսնեմ ընտանիքի անդամներին։ Երբեմն մարդը պետք է այնքան բարձրանա, որպեսզի գիտակցի, որքան է նա փոքր։